վիճակի մասին լարված արդեն արդեն ես պատասխանեցի հարաբերական կայուն է այս պայն Չկա տենց բան, մենք սեպտեմբերի 21-ին 1991 թվականին ձեռք ենք բերել անկախություն և ինքնակառավարվում ենք շատ հզոր կերպով և բոլոր քաղաքական փոփոխությունները, քաղաքական վերովարությունները չեն կարող ազդել մեր անկախության, հակառակը ամրապնդում են մեր անկախությունը։ Մեր երկիրը ոչ թե ցավոք, մեր երկիրը ինչքան կա, այնքան կա, մենք դիմագրավում ենք բոլոր մեր եւ դիմագրավում ենք եւ նաեւ ազդում ենք բոլոր գործընթացների վրա։ Ես այդպիսի մտահոգություններ չունեմ։ Ըստ ձեզ իշխանապահությունից հետո մեր ինքնուրույնությունը ավելի մեծացել է։ Իշխանապահությունից հետո ինքնուրույնությունը մեր մեծացել է։ Սա գործընթաց է, ես ասեցի, ոչ մի քաղաքական գործընթաց չի կարող ազդել մեր անկախության վրա, միայն ամրապնդվում է։ Երազում ենք միասնական Հայաստանի մասին, ամեն դեպքում ես եւ կարծում եմ շատեր արդյոք Հայաստան մեկ պետություն Միասնական Հայաստանի երկը, ես արդեն միասնական Հայաստանն եմ կառուցում։